Եթերում անդրադարձ մշակութային հաղորդաշարն է։ Ամառը թեժը ոչ միայն եղանակի առումով, այլև մշակութային միջոցառումների։ Եվ մայրաքաղաքի արվեստասեր հանրությունը բազմաթիվ համերգների, ցուցահանդեսների, թատերական ներկայացումների, հոբելյանական հանդիսությունների հարուստ ցանկից իր նախասիրություններին ու ճաշակին հարիր ընտրություն կատարելու հնարավորություն ունի։ Այս հաղորդաժամին ոգնիչ ուշացումով կանդրադառնանք իր բնույթով բացառիկ մի համերգ ցուցահանդեսի, որը կայացել է Ստեփանակերտի պատկերասրահում։ Տաղանդավոր քամանչահար Հակոբ Խալաթյանը քամանչայի հետ իր մտերմության 50-ամյակը նշանավորել է անվերջ վերադարձ կես դար քամանչայի սեթ խորագրով միջոցառմամբ, որին մասնակցում էր Արցախի պետական երգչախումբը, գեղարվեստական ղեկավար և դիրիժոր Նինա Գրիգորյան, կանոնահարուհիների քառյակը և սազանդարական եռյակը։ Ինչպես նշեցինք, քամանչահարն իր արվեստի երկրպագուների հետ հանդիպման հետաքրքիր ձևաչափ էր ընտրել, համադրելով համերգ զրույցը և իր գեղանկարչական աշխատանքների ցուցադրությունը։ Արդեն 2 տարի է, ինչ վիրտուոզ քամանչահարը հաստատվել է Արցախում։ Ժողովրդական երաժշտ արվեստի, հատկապես քամանչա ու քամանի նվագարաների հանդեպ ուրեցոր մարող հետաքրքրությունը վերարձարձելու միտումով։ 35 տարի Հայաստանի ռադիոյի Արամ Մերանգուլյանի անվան ժողովրդիկների վաստակավոր անսամբլում աշխատելուց հետո նա սիրով ընդունեց Արցախի մշակույթի նախարարության առաջարկը և 2017 թվականի մայիսին տեղափոխվեց Շուշի, իսկ 1 տարի անց Ստեփանակերտ։ Նախանձելի մի ավիոնով նա գործի լծվեց, աշխատելով Շուշիի Դանիել Ղազարյանի անվան երաժշտական մասնագիտացված և արվեստի դպրոցներում, Ստեփանակերտի Կոմիտասի անվան երաժշտական դպրոցում և Սայաթ Նովայի անվան երաժշտական քոլեջում, նաև Արցախի ժողովրդական նվագարանների նվագախմբում։ Բացելով համերգ ցուցահանդեսը, պատկերասրահի տնօրեն Ելենա Դադայանը շնորհավորեց Հակոբ Խալաթյանին, հատկանշելով, որ կեսդարյա մտերմությունը քամանչայի հետ նշվում է հենց Արցախում, և պատկերասրահի կողմից նվիրեց նկարակալ իխրախույս նրա գեղանկարչական տաղանդի։ Իր հերթին քամանչահարը նվիրեց ձայնասկավառակ Սայաթ Նովայի երգերի քամանչայի իր կատարումներով։ Համերգը յուրատեսակ ամփոփումն էր 50 տարում քամանչայի հետ նրա անցած ուղու և ձեռքբերումների։ Հատկանշական է, որ երաժշտությունն ու գեղանկարչությունը վաղ տարիքից ցայսօր նրա կյանքի անբաժան ուղեկիցներն են, և ինչպես ինքն է խոստովանում, հավասարաչափ սիրելի են թե քամանչայի աղեղը, թե մատիտը։ Պատկերասրահում ներկայացված ցուցադրանքը ներառում էր շուրջ 4 տասնյակ աշխատանք՝ բնանկար, նատյուրմորտ, կոլաժ, ինքնադիմանկար։ Այստեղ կարելի էր տեսնել իր առաջին նկարից մինչև աշխարհի բազմաթիվ երկրներում համերգային շրջագայությունների ժամանակ արված էտյուդները, որոնք մշակույթի, երիտասարդության հարցերի և զբոսաշրջության փոխնախարար Մելանիա Բալայանի խոսքով նրա գեղանկարչական ձիրքի վառ վկայությունն են։ Մարդ, ով ճանաչում է Հակոբ Խալաթյան արվեստագետին, նաև մարդուն, իհարկե նա չի կարող նրա մասին չարտահայտել, այդում և ես բնականաբար։ Դիտեք, ուզում եմ ասել, որ նա պետք է ներկայանում է, որ ինքը պրոֆեսիոնալ նկարիչ չէ, բայց այս նկարները հակառակն են ապացուցում, կարծում եմ, բոլորիս։ Եվ իհարկե երաժշտության մեջ դա արդեն այլ է, նավարպետ է։ Ես ուզում եմ բոլորիս կողմից մեր խորին շնորհակալությունը հայտնել պարոն Հակոբ Խալաթյանին, որ այսօր մեզ հետ է, այսօր Արցախում է, այսօր իր նպաստն է ունենում, իր մեծագույն նպաստն է ունենում մեր արվեստի երաժշտության զարգացման գործում, և շնորհավորելով նրան, նաև շնորհավորել բոլորիս, որ մեր կողքին ունենք նման նվիրյալ արվեստագետ, և մաղթել նրան երկար կյանք,
եւ նաեւ բեղնավոր աշխատանք։ Մենք դիահույս ենք, որ Հակոբ Խալաթյանը մեր կողքին դեռևս աշխատելու է, արարելու է եւ իր ջերմությունը փոխանցելու է մեր երեխաներին, իր ազգային արվեստը փոխանցելով մեր երեխաներին, դրանով իր նպաստն է ունենալու մեր ազգային արվեստի հավերժացմանը։ Անդրադառնալով արվեստի աշխարհում իր առաջին քայլերին, արվեստագետը մանրամասնեց. Ծնողներս գործարանի հասարակ վանվորներ էին, երեք հերթափոխով աշխատող։ Հայրս հասցնում էր իր երեխաներին և կամանչայի, և կանոնի, և դհոլի, և բարի տանել։ Եվ ոնց էին այդքանը հասցնում, ես մինչև հիմա էլ չեմ պատկերացնում։ Այդ ժամանակ բոլոր գործարաններինքից ինքնագործ խմբեր էին գործում, և հայրս ինձ տարավ իրենց գործարանի նորաստեղծ խումբը, որը ղեկավարում էր Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանի դասատու կամանչահար Մարտին Խաչատրյանը։ Հատկանշական է, որ այդ ժամանակ 1969 թվականին Երևանի երաժշտական դպրոցներում կամանչա չէին դասավանդում, միայն կանոն էր։ Ավելի ուշ 1974-75 ուստարում Չուխաջյանի և Սպենդիարյանի անվան երաժշտական դպրոցներում Մարտիր Խաչատրյանը բացեց կամանչայի առաջին դասարանները։ Իր վարպետից մասնավոր դասեր առնելով իդեպ ձրի, նրան հաջողվում է ընդունվել Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարան, ապա աշխատանքային գործունեություն ֆիլհարմոնիայի ժողովրդիկների անսամբլում, տարբեր խմբերում ու կոլեկտիվներում, նորից ուսումնառություն, այս անգամ կոնսերվատորիայում։ Կյանքի իմաստը տաղանդավոր արվեստագետը համարում է իր թողած հետքն այս աշխարհում։ Տակավին ուսումնավարտ 19-ամյա երիտասարդը իր առջև խնդիր էր դրել անել մի նոր բան, ինչը մինչ իրեն ոչ ոք չէր արել։ Խոսքը վերաբերում է կատարողական արվեստին։ Նա փորձեց ընդլայնել կամանչայի հնարավորությունները, ազգային նվագարանով հնչեցնելով դասական լուրջ գործեր։ Ես հազնարա խոշոր կտանի գործեր նվակել կամանչայից, որտեղ կամանչան դրա համար նախատես աշիչի։ Ինչ է դեր։ Ես զվարերը փոխում էի ջութակի նարվածքի երմուս ու իր պարատել Հարամ Խաչատրյանի ջութակի փոցեն։ Ոգեր որ լսում էին ասում մեղտես Խաչա, ու իր գործով զբաղ։ Ես խոսքով ես հասա նրա, որ նվագեցի երեք մասներ, կազմեցի ու նվագեցի Ռաբսոդիա Բազդասարյանի սիմֆոնիկ օրկեստրով և Չայկովսկու սկերցոն, այսինքն ինձ նպատակն այն, որ չմի բան ես ավելացնեմ։ Թեպետ նախկինում նման փորձեր եղել են կամանչայով դասական երաժշտություն նվագելու, բայց հետևողականորեն նա զարգացրեց այդ միտումը սկսելով Արամ Խաչատրյանի ջութակի կոնցերտից։ Պատահական մի դիպված նրան վերադարձրեց մանկուց սիրելի զբաղմունքին՝ նկարչությանը։ Ծանոթությունը նկարիչների հայտնի գերդաստանի զավակ Սուրեն Խորենյանի հետ, ով անվանի երգչուհի Ֆլորա Խորենյանի որդին է, վաղտորոշ դեր խաղաց նրա կյանքում։ Նա շատ թեթև ու հումորով է պատմում իր նկարչական ձիրքի, իր առաջին գեղանկարի մասին, նատյուրմորտ նռներով ու կամանչայով, որը նույնպես ցուցադրված էր պատկերասրահում։ Ժողովրդով չեն նկարի, ինչպես մնացած երեխաները մաքրով են նկարում։ Առաջական մոտեցել են ու նկարել են այս նկարը։ Սա իմ համար առաջին փորձն է։ Ես ամեն առաջ կյանքում վրցին չեմ եսել ձեռքով։ Ես չգիտեմ այդ ինչպես է խառնում է ձեռքին։ Առաջինից սկսել շարունակել, այստեղ նկարները միանգամից ասեմ աշխարհի տարբեր երկրները մոտ 15-22 երկրը։ Հետո միան փոքրիկ նկարի տանում, դա այս կամ փոքրիկ նկարելու համար։ Ժամանակ եմ գտնում ինտերնետում, հիմնականում տեղեկեն յուրաքանչյուրի նկարները։ Նկարելը նույնը ինչպես ասեք, ոչ ես նվագում եմ, այդպես է նկարում։ Այսինքն ես նվագում եմ ամեն ինչ, ոչ բանի առաջ պարտ չեմ առնում, ժամանակակից կոմպոզիտորներ գործերին գրում ուղարկում են իմ մոտ, ասում են ինքը կնվագի։ Նույնը նկարելը, ինձ համար մեկ չէ, ես ու չեմ նկարում։
որպես ինձ ասեմ հակոբ դու նկարի չգիտես, չէ՞ դու պրոֆեսիոնալ չես։ Ուրեմն քեզ անալիք չէ ինչ ես դու։ Ես ունեմ նկարել, ես նկարում եմ, ես վախճունեմ իշպես իր երեխաները։ Ինձ հետա քիչի ասեք ինչ մտածեմ։ Ես ազատ եմ զգումից, որտեվ սիրում եմ նկարելը, որտեվ նկարչությունը երի մաքուր տեսակ դա։ Դա հոբի չի, հոբին կարող ես մեկ երկու նկարել, հետո չկարել։ Երեխա ժամանակ է ժամերով կարող էի նստել ու նկարել։ Նա այն արվեստագետներից է, ովքեր չեն կարչում կարծրատիպերից և մշտապես նոր ուղիների, նոր ոճերի փնտրտուկների մեջ են։ Երաժիշտ կատարողը դիմել է ավելի քան տասնյակ կոմպոզիտորների, որպեսի հատուկ կամանչայի համար ստեղծագործություններ գրել, և գրել են Ռուբեն Ալթունյանն ու Վաչե Շարաֆյանը։ Նա կամանչան օգտագործեց նաև դասական և ժողովրդական տարբեր նվագարանների համակցությամբ, ինչպես օրինակ կամանչա երգեհոնի հետ, տավղի հետ, կիթառի, ջութակի հետ, զուգանվագներ, լարային, դաշնամուրային տրիոններ, վոկալի, աշուղական եռյակի և բազմաթիվ այլ դրսևորումներով բացահայտեց գործիքի հնարավորություններն ու ընդլայնեց կիրառությունը, կատարելով տարբեր փոխադրություններ։ Ես ամենակնդրում եմ ամերիկայի ժամանակ ակտիվ մի նոր բան անել, որ միշտ չի արել։ Որտեղ ես եկա 50-ամյակի ժամանակ ամերիկայի տալիս համանական եւ անհամանական գործիքների նվագարկումը, այդ քամաչան երկեւոնի դեպքում նվագում էի։ Սանտորի, դուդուկաների անցել, դասական դուդակներ, դետներ, ինչ որ հնարավոր է, ինչ որ անհնարար, ես բոլոր ձևերով քամաչան ներկայացնում էի։ Որ ամենակարծ դա ինչ որտեղ մեր երեխաներին մի մեծ դպրոց է, որ կարելի է այսպես անել, ուղղակի նախասիրության բախը, եթե սիրուն ես, ուրեմն դու կարես դա։ Գլխավոր է սենա ու համառությունը, ուզում ես, դու պատման նպատակին հասնես։ Հետո քյանաչան պրոպագանդայի մի ուրիշ ձև էլ կա, ես բարձրանում եմ լեռնային գագաթները քյանաչայում։ Առաջինը հասցրել եմ 98-ի Արարատը, հետո 2000 թվականին Արարատը, 2011-ին Արարատը։ Մի երկու տարի առաջ ուստոտը, անցյալ տարի կաշվարկա վերջը, մի ամիս հետո կբարձրանամ քիսը։ Ես միշտ եմ։ Եթե շուտ պրոպագանդայի ձևը, որ ասեմ երեխաները կլինային, ասեմ ես ունեմ կամանչա սովորել, որպեսզի Արարը բարձրանամ։ Եթե կամանչա Արարը բարձրանամ, ամենահեշտ տարբերակը։ Պատկերասրահում կայացած ամերգային ծրագրում էլ նորություն կար։ Կամանչահարի խոսքով մինչ այդ երգչախումբ չէր ընդգրկել։ Արցախի պետական երգչախմբի հետ կատարեցին 17-րդ դարի բանաստեղծ Պորսահայ Աշուխ Պակտասար դպիրի իննջմանետ արքայական հայրենասիրական գործը կոմպոզիտոր Ռուբեն Ալթունյանի մշակմամբ։
Իդեպ նույն կոմպոզիտորի մշակման փնչեց նաև Սայատնովայի «Բլբուլի» հետ երգը և «Չախմբի» կանանց խմբի, «Կանոնահարուհիների» քարյակի, «Քամանչայի» և «Մենակատար» Նուբար Դաղյանի կատարմամբ։ Համերգին մասնակցում էին նաև երաժիշտ մանկավարժի աշակերտներն ու ուսանողները։ Սազանդարական երյակի ընդգրկմամբ նա նպատակում էր սկիզբ դնել այն ավանդույթի վերականգնմանը, որը ժամանակին լայն տարածում ուներ Արցախում և Անդրկովկասում։ Մինչև 20-րդ դարի սկիզբը ավելի քան 1 դար Արցախած է նույն հատկապես Շուշեցի բազմաթիվ վիրտուոզ երաժիշտների համբավը թնդում էր ոչ միայն հայրենիքում, այլև նրա սահմաններից դուրս։ Իրենց կատարողական արվեստով տասնյակ տարիներ նրանք կատարելության չափանիշ են եղել Կովկասի ու հարևան երկրների այլազգի շատ անվանի կատարողների համար։ Ուստի սազանդարական երյակը Հակոբ Խալաթյանը դիտարկում է որպես միջոց լավագույն ավանդույթները վերականգնելու, ազգային նվագարանները սիրել տալու ու տարածելու։ Ամերգային ծրագիրը բացեց մաեստրո Խալաթյանը Սայատնովայի աշխարհումս աղջիմ քաշի վիրտուոզ կատարումով, մինչ այդ ներկայացնելով Վանեցի վարպետի պատրաստած մոտ 100 տարեկան իր գործիքի պատմությունը։ Ինչպես արդեն նշեցինք, շփման հետաքրքիր ձևաչափի, համերգ զրույցի շնորհիվ հանդիսատեսը բազմազան հետաքրքիր տեղեկություններ ստացավ թե նրա կյանքի ու գործունեության, թե Քամանչայի ու Քամանիի մասին, իդեպ երկուսի անվանման հիմքում Քաման բառն է, որը նշանակում է աղեղ։ Յուրաքանչյուր կատարում ուղեկցվում էր համապատասխան մեկնաբանություններով ու երաժշտական պատմություններով, որոնք վերաբերում էին իր նվագարաններին, իր սիրելի ուսուցիչ Մարտին Խաչատրյանին, ում դիմանկարը և անձնական իրերից պատրաստված կոլաժը ցուցադրանքի մասը էին կազմում, իր պատրաստած մեծ ու փոքր քամանիներին, Շուշեցի անվանի երաժիշտ կատարողներին, ազգային նվագարաների հանդեպ խորհրդային իշխանությունների վերաբերմունքին և անկախության շրջանում դրանց նոր կյանք ու շունչ հաղորդելու ջանքերին, երբ երաժշտական դպրոցների ժողովրդիկների բաշնում ուսումն անվճար էր մի տևական ժամանակաշրջան։ Աշուխ Աշոտի օջախումը մաեստրոն նվագեց անվանի երաժիշտ, աշուղական ու ժողովրդական երգերի անսուկական մեկնաբան Օֆելիա Համբարձումյանի ամուսնու Նորայր Հովանիսյանի Քամանչայով։ Ասենք, որ Հակոբ Խալաթյանը նաև գործիքագործ վարպետ է, և իր կեսդարյա Հովելյանը նշանավորել է հովելյանական կոչվող Ալթ Քամանիով, որով կատարեց համշենահայկական պարերի շարք։ Առաջի Քամանին արդեն պատրաստել են 2006 թվականին, որտեղ ցուցանակից պետք է հնչել տերյոր թվարդեր, և այդ արդի ձայնը պակասում էր։ Մինչև պատվիրել, պատրաստել, գումար, ինչև էր, ինչարս Քամանի և Քամանչա, ինքում Քամաննա, աղելա, դա պասկերի, բայց անունը ոչի չի նշանակում, մեր գյուղերը մինչև էր չէ, սա թուրքական անունն է, իրապետով ազգը բիշխողը հետությունը, բնականա անունները ինքն անդրում, ու կողարգային անուններով չես կարող կոչել ամեն ինչը։ Համշենը հայերի շատ է տարածված, Աշոտ Ջիվանին է նվագել, եթե տեսել եք, դրա տարբեր տարատեսակները կան։ Ու իր ազգոտ հիմնականությամբ զուգայի մասնակցությամբ են պարերը պարում, և կան Քամանի։ Եթե ասեք Քամանի նվագողը կանգնած հավատային գործիքների հետ, շուշ պար են բռնում, և պարում է ինքը ոտքի վրա նվագում, փոքր են արել, թեթեր են արել, որ բռնել է հեշտ լինի նվագելը, արդեն ոտքի վրա։ Այդպես, ձայնագրելուց հետո արդեն ես որոշեցի, որ արդեն սարդ են դրել նաև հնչողությունը, որը հնչում է Ամշենը հայերի մոտ, որտեղ ես իրաշտամար ձայնագրությունը նվագել է Ալթ Քամանիով, որ ավելի շատ դասական հնչողություն ունի, որտեղ նպատակ են դա էր։ Պատրաստված եմ ինքը տորիզել, ինչպես մյուսն է ցույց կտա, ընդգուզելի ամբողջությամբ պատրաստված, քանի որ ինքը նեղը հնչողության տարածությունը շատ քիչ է, իրենք կողքից էլ անցքեր են անում, ավելի արդ, որպեսզի ինչքան դարված ձայնը դուրս գա, որտեղ ձայնը շատ փոքր է։
Չայացի, որ սա ջութակին նախահայրն է, որովհետև երբ որ արդեն անցելով Եվրոպա, Եվրոպացին մտածել է, որ ես մասին չեմ ներ, որպեսզի արևը կարողանա աշխատի։ Իրանք ես հատկացերում մեզ ասում են վերել ներքևը և դառնում է ջութակ։ Եվ ես ոս արդեն առաջանում է ավել օգտագործել ավել։ Վարպետը հանդիսատեսին ներկայացրեց նաև իր պատրաստած Անահիտ Քամանին, որնի դեպ իր դստերանունով է կոչել և որով կատարեց 3 երգ Կոմիտասից դաշնակահարուհի Մարինե Բախշյանի նվագակցությամբ։ Սայատնովայի անվան երաժշտական քոլեջի ուսանողներից կազմված սազանդարական երգյակը կատարեց ժողովրդական պար Մարտին Խաչատրյանի մշակմամբ և արցախյան ժողովրդական կալին երգստեղծագործությունը երգով։ Դասական երաժշտությունն էլ տեղի մեր ծրագրում։ Հնչեցին Էդվարդ Բաղդասարյանի Նոկտյուրնը և ժողովրդական երգ Սիրուհիս, մշակումը Արմեն և Աշոտ Ջենտերեջյանին։ Համերգը եզրափակվեց Գրիգոր Սյունու Հակլուրի երգով, մասնակցությամբ Հակոբ Խալաթյանի, սազանդարական երգյակի, կանոնահարուհիների քարյակի, Մեներքիչ Կոմիտասի անվան երաժշտական դպրոցի աշակերտ Վլադիմիր Գալստյան, դասատու Բելլա Աղաջանյան։ Փոքրիկ երգչի արտիստիզմ ու անմիջականությունը հիացրել էր հանդիսատեսին։ Հրաժշտից առաջ նորավորենք Հակոբ Խալաթյանին, կյանքի այդ հիշարժան հովելյանը, Քամանչայի հետ անցկացրած կես դարը, այդպես գեղեցիկ արժևորելու և մայրաքաղաքի արվեստասեր հանրությանը դրան մասնակից դարձնելու համար։ Մաղթենք նորանոր ստեղծագործական բարձունքներ ու անվերջ վերադարձ։ Ավարտվեց անդրադարձ մշակութային հաղորդաշարի հերթական թողարկումը, այն պատրաստել էր և արեց Մելանյա Նիլոնյանը, մոնտաժը Նադեժդա Դուլուխանյանի, ընչունային ռեժիսոր Լյուդմիլա Ազատյան։